Քամուրջգնությունը նույնն է, լոռին շարունակում է վնասներ կրել, հանձնաժողովներում հաշվում են վնասի չափը, ամփոփվել են երկիպարի ազգունքի փառատոնի արդյունքները, լավագույնները արժանացել են մրցանակների։ Հայ-ռուս սլավոնական համալսարանի օրը նշվել է նաև լոռու մարզում, տեղի ունեցած միջոցառումներից մեկին անդրադառնում է մոլորակը։ Շարունակվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտությունը լոռու մարզում, հետազոտության երկրորդ մասի արդյունքները ներկայացված են այս թողարկման ընթացքում։ Օրվա համայնքը ծաղկաբեր, այստեղ խնդիրներն այնքան շատ են, որ համայնքապետը դժվարացել է ամբողջը ներկայացնել։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը սամոլորակի շաբաթօրյա թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզում այս գիշեր էլ սաստիկ քամին շարունակվել է, հասցնելով նոր վնասներ մարզի տարբեր տարածքներում, ինչպես արդեն տեղեկացրել ենք, մարզի մի քանի տասնյակ համայնքներում ստեղծվել են հանձնաժողովներ, որոնք հաշվում են վնասների չափերը։ Վնասների փոխհատուցման մասին հիմա դժվար է խոսել, համայնքապետարանները փորձում են սեփական ուժերով վերացնել հետևանքները, գործին միացել են նաև մարզի փրկարարները, մնացած վնասների համար կկազմվի արձանագրություն և կուղարկվի կառավարությանը, որն էլ որոշում կկայացնի փոխհատուցման վերաբերյալ։ Հիշեցնենք, որ ողջ մարզի տարածքում վնասվել են հարյուրավոր տների և բազմաբնակարանանոց շենքերի տանիքներ, կոտրվել են ապակիներ, քանդվել են տարբեր կառույցների պատեր, տապալվել են բազմաթիվ ծառեր և այլն։ Մարզկենտրոնում հասցված վնասների մասին խոսել է Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Դեռ նոյեմբերի 12-ի գիշերվանից արտակարգ ռեժիմով աշխատում են լոռու մարզային ու Վանաձորի համայնքային գրեթե բոլոր կառույցները, փորձելով ապահովել մարդկանց անվտանգությունը, իսկ ճանապարհներին նաև երթևեկության կանոնները։ Իրավիճակի գնահատման և փոթորիկի վնասների չափը հաշվելու նպատակով հաջորդ օրվա վաղարավոտից քաղաքի տարբեր թաղամասերում աշխատում էր բնակֆոնդի և կոմունալ տնտեսության երկու հանձնախումբ։ Բոլոր բնակավարներում մենք ունենք շատ մեծ ավիրացություններ, մեր ամբողջ սպորտ կոմպլեքսում բավականին մեծ քանակությամբ տանիքներ են տուժել, ապակիներ են ջարդվել, լուսամուտներ են ջարդվել, դարպասներ, դռներ են ջարդվել, նույնը մշակույթի ամբողջ համակարգում մեծ վնասներ են կրել մանկապարտեզները։ Վանաձորի 1056 բազմաբնակարան շենքերից վնասվել է 360-ի, 7900 առանձնատներից 2500-ի և 762 տնակներից 210-ի տանիքը։ Նախնական հաշվարկների համաձայն ընդհանուր վնասը կազմում է 16650 ազբոշ շիֆեր և 4800 քառակուսի մետր ցինկապատ թիթեղ։ Վնաս կրած համայնքային կառույցների թվում է նաև կերպարվեստի թանգարանը, որի ֆոնդային պահոցում բազմաթիվ արժեքավոր աշխատանքներ կան։ Հանձնարարեցի, որպիսի տնօրենը պայմանագիր կապի թիթեղագործների հետ, ինչ քանակությամբ թիթեղ հարկավոր է ձեռք բերվի, արագ ուրեմն վերանորոգման աշխատանքները կատարվի, որպիսի նկարները չփչանան։ Ամենից արագ վերականգնելու խնդիրները մենք ունենք ուրեմն տանիքների հետ, որովհետև շատ հնարավոր է վաղը մյուս օրը արդեն անձրևներ ձյուն գա և ամբողջ շենքը շարքից դուրս կգա։ Վանաձորում ուժեղ քամու հետևանքով նաև տապալվել են կանաչապատ տարածքների 100-ից 110 եղևնիներ ու բարդիներ, ընկել կամ վնասվել են էլեկտրասյուններ, որոնի հետևանքով մի շարք թաղամասեր հոսանքազրկվել են։ Այս ուղղությամբ միջայժմ տարված աշխատանքների արդյունքում հնարավոր է եղել վերականգնել որոշ թաղամասերի էլեկտրականությունն ու ապահովել ճանապարհային լուսավորությունը, սակայն էլեկտրաէներգիա դեռևս չի մատակարարվում մի շարք թաղամասերում։ Համայնքի ղեկավարը հույս հայտնեց, որ առաջիկա 2-3 օրերի ընթացքում աղետի հետևանքները կվերացվեն։ Վանաձոր քաղաքի արտաքին լուսավորման խնդիրը այսօր արդեն մեր առաջ դրված է և առավոտից մի քանի մեքենաներ և բրիգադաներ դուրս են եկել, լուսավորման համակարգը վերականգնում են։ Հենց նոր ես զանգեցի կոմունալի պետին, փողոցներ կա, որ արդեն իսկ վերականգնված է, սյուներն ուղղված են, իսկ փողոցներ կան, դեռ աշխատանքները կատարվում են ու երևի այսօր չի հասցվի, բայց վաղը արդեն քաղաքում լույս կունենա։ Ընթացիկ հարցերը, ասենք օրինակ, ընկացենասյուների, վնասված էլեկտրական մալուխների, ջարդված լուսատուների վերականգնումը կկարգավորի համայնքապետարանը, իսկ շենքերի տանիքների թիթեղների, ապակիների և մեծ ծավալով մյուս վերականգնողական աշխատանքների համար կդիմեն կառավարություն։ Այս օրերին քիչ չեն եղել նաև վնասի փոխհատուցման խնդրանքով դիմումները Վանաձորի բնակիչների կողմից։ Արդեն իմ սեղանի վրա բավականին մեծ քանակությամբ դիմումներ կան, որոնք գրում են իրենց տանիքները, իրենց լուսամուտները, իրենց դռները, շիֆերները ջարդվել են, բայց սա ընդամենը
մի փոքր մասն է, լորու մարս պետը դիմել է կառավարություն, կառավարությունը ասել է, որ ծավալները հանենք աշխատանքների և ներկայացնենք իրենց։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում, այսօր ամփոփվել են երկի պարի ասմունքի փառատոնի արդյունքները, լավագույնները արժանացել են մրցանակների, Վաչե Մատինյանն է պատմում։ Ազգային նվագարանների ժողովրդական երգի Պարի ասմունքի Լոռու մարզային փառատոնի գալահամերգն է։ Երաշտական պարային և ասմունքի համարներով բեմում են մարզի առաջատարները, ովքեր եկել են իրենց մրցանակների ետևից։ Պետք է ասեմ, որ այս փառատոնի նպատակն է, ինչպես գիտեք, ազգային վերավանդույթների պահպանումը, տարածումը, մատաղ սերնդի գեղագիտական դաստիարակությունը և ինչու՞ չէ ժամանակակից քաղաքացու ձևավորմանն է նպաստում նմանատիպ մշակութային ծրագրերը։ Լոռու մարզպետարանի կրթության և մշակույթի բաժնի առաջատար մասնագետը նշում է, որ այս տարի փառատոնին մասնակցում էին ոչ միայն քաղաքային, այլ նաև գյուղական համայնքները։ Մարզի համայնքներից փառատոնին մասնակցության համար ավելի քան 5 տասնյակ հայտեր ներկայացվել։ Ուրախալին այն է, որ մշտապես մենք ունենում ենք մասնակիցներ ոչ միայն Վանաձոր քաղաքի անհատ երաժշտ կատարողները, այլ նաև մեր մարզի մյուս գյուղական և քաղաքային համայնքներից մասնակցություն ունեցող համույթներ, անհատ կատարողներ։ Ճիշտ ասեմ, առաջինը չէր, բայց ցանկանան վերջինը չլինի։ Ճիշտ է, ամեն անգամ, ամեն մրցույթին պատրաստվելուց շատ եմ դժվարանում, չնայած մեծ հաճույքով, ու ցանկանում եմ, որ հաղթանակներս ասմունքի ասպարեզում շարունակական լինեն։ Գերազանց կատարման համար մրցանակների արժանացան Վանաձոր, Ստեփանավան, Ալավերդի, Օձուն, Շնող և Մեծավան համայնքների անհատ կատարողները և պարային խմբերը։ Գալահամերգի ավարտին Լոռու մարզպետար Թունն Ալբանդյանի անունից պատվո գրեր և հուշանվերներ հանձնվեցին առաջատարներին, իսկ մնացած մասնակիցները արժանացան հուշագրերի։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հայ-ռուս սլավոնական համալսարանի օրը նշվել է նաև Լոռու մարզում, տեղի ունեցած միջոցառումներից մեկին անդրադառնում է Անի Հարությունյանը։ Հայ-ռուսական սլավոնական համալսարանի օրվա շրջանակներում միջոցառումներ տեղի ունեցան նաև Լոռու մարզում։ Վանաձորում երաշտական կատարումներով հանդես եկան Վանաձորի պետական համալսարանի և հայ-ռուսական սլավոնական համալսարանի ուսանողները։ Ավանդական դարձած ծրագրի շրջանակներում հանդիպումներ են տեղի ունեցել Վանաձորի, Ալավերդու, Սպիտակի ավագ դպրոցների աշակերտների հետ, անցկացվել են նաև վարպետության դասեր համալսարանի դասախոսների, պրոֆեսորների կողմից։ Շատ հիացած ենք, տպավորված, իհարկե ի սկզբանե ոգևորությունը մեծ էր, որ գիտեինք, որ պետք է գանք Վանաձոր, շատ գովելի ու շատ ոգևորիչ, երբ տեսնում ենք բնակչությանը, երիտասարդներին, այցելություններ ենք ունեցել մի շարք դպրոցներ և ամեն անգամ ոգևորությունը էլ ավելի էր բարձրանում, երբ շփվում էինք, երբ տեսնում էինք թե աշակերտներին, թե ուսանողությանը։ Այցելել են նախատեսում նաև 2016 թվականի գարնանը։ Հանդիպումների ընթացքում տեղի է ունենում ոչ միայն փորձի փոխանակում, այլև ստեղծում են դրական հարաբերություններ ուսանողների և կրթօջախների միջև։ Անի Հարությունյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Օրվա համայնքը ծաղկաբեր, այստեղ խնդիրներն այնքան շատ են, որ համայնքապետը դժվարացել է ամբողջը ներկայացնել։ Լոռու մարզի ծաղկաբեր համայնքում խնդիրները բազմաթիվ են։ Համայնքում չկա ոռոգման ցանց, իսկ խմելու ջրի խնդիրը օրակարգային է։ Կեստար շահագործված խողովակաշարը այլևս շահագործման ենթակա չէ։ Ցանցի ոռոգման համար ֆինանսական միջոցները բավարար չեն։ Գյուղում չկա մշակույթի տուն, դպրոցի շենքը ոռոգման կարիք ունի։ Ճանապարհներն անբարեկարգ են, փողոցային լուսավորություն գրեթե ապահովված չէ։ Ծաղկաբերում գյուղ տեխնիկայի բացակայությունը ևս խնդրահարույց է։ Համայնքում չկա հակակարգտային կայան։ Չունենք միջև մայրուղի, որոշման ջուր չունենք, խմելու ջուր չունենք, հավայքի կենտրոն չունենք, ոչնչ չունենք։ Այն մնացած խնդիրները ազուսյան, ես կարող ուզեմ, մենակ այդ 4 խոշոր խնդիրը պետությունը կարանա, այդ գյուղապետարանով չի կարանա։
Ծաղկաբերում կա նախադպրոցական ուսումնական հաստատություն, սա գյուղում թերևս միակ դրական կողմն է։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Հիշեցնենք նաև, որ շարունակվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտությունը Լոռու մարզում, հետազոտության երկրորդ մասի արդյունքները առաջարկվող տեսանյութում են։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրակրվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098 458 468 կամ 0322 466 06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Լոռու մարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunativiket.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները պարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրակրվեի հետ։ Հետազոտության երկրորդ փուլում հարցում է անցկացվել Վանաձորի թաղամասերից երկուսում։ Հարցումներին մասնակցել է 50 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրակրվեին, թե ոչ։ Հարցվածներից 86%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրակրվեին, իսկ 14%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ Աչիկ ջան, գնալու եմ, բայց չեմ կարալ, ասեմ, ասենք, որոշում չունենք, էլի հա կամ չեն, չգիտենք հլա։ Բա ինչի հետակապված, որ դեռ չեք որոշում։ Որովհետև մենք դեռ ամբիցկը չենք հասկանում։ Իսկ համանդրական փոփոխություններին ընդդրություններին գնալու եք։ Չէ, երևի։ Հետաքրքիր չի։ Գնալու եք համանդրական փոփոխությունների ընդդրություններին։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք համանդրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 48.8%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 25.6%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 9.3%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Իսկ 11.6%-ը առհասարակ իրազեկված չի գործընթացների վերաբերյալ։ 7%-ն գաղտնի է պահել իր դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Ի տարբերություն նախորդ հարցումների, այս անգամ հարցման մասնակցած քաղաքացիների մեծ մասը իրազեկված է եղել գործընթացի մասին։ Իսկ ինչ կարծիք ունեք, պետք են մեր փոփոխություններ, թե ոչ։ Ո՞նք է պետք, հələ մի հատ է տենց փոփոխենք, էլի։ Պետք է փոփոխություն էլի, որ ազա ժողովուրդը իր հողի վրա նստի։ Այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դաթարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։Հյուրտ տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Փնտրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար։ Զանգահարեք Սփյուռք շուրջօրյա տեղեկատու 51 99 99։ Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռք տեղեկատու 51 99 99։ Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։ Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների,
մեքենաների մասերի, ֆիզիկայի եւ էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների եւ այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների եւ շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի եւ Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Լյուքս եւ տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները եւ շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով։ Իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս եւ տեխնոլայն, հասցեն բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն եւ լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութսրահների ցանցը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաեւ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում նոյեմբերի 15-ին օթի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 12 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային եւ ցերեկային ժամերին։ Տաշիրում գիշերը սպասվում է 1, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին կդիտվի 4 ցերեկը կբարձրանա մինչև 11։ Սպիտակում գիշերը սպասվում է 1 ցերեկը մինչև 10, Ստեփանավանում 1-ից մինչև 12 աստիճան տաքություն, Վանաձորում գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 14, Մայրաքաղաքում գիշերը կդիտվի 2 ցերեկը կբարձրանա մինչև 13 աստիճան։ Հանրապետությունում նոյեմբերի 15-ից 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիս-արևմտյան է, 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 15-ի գիշերը աստիճանաբար կնվազի 2-ից 4 աստիճանով, 16-ից 17-ին նույնքան կբարձրանա։ Տեղափոխվենք Մեծ Բրիտանիա, մոլեգնած Abigail Փոթորիկի հետևանքով հազարավոր տներ են զրկվել էլեկտրականությունից, փակվել են դպրոցներ։ Փոթորիկը սկսվել է շարժվել գիշերը ժամը 1-ի սահմաններում հիբրիդյան եւ շետլանդյան կղզիներից։ Քամուարագությունը հասնում է ժամում 160 կիլոմետրի։ Օթերևութաբանության կենտրոնը նախազգուշացրել է եղանակային վտանգի դեղին աստիճանի մասին, հայտարարելով, որ ուժեղ քամի, հեղեղներ եւ ամպրոպեն կանխատեսվում Շոտլանդիայի եւ Մեծ Մասի եւ Մեծ Բրիտանիայի այի հարավարևմտյան հատվածի համար։ Այսօր այսքանը, ես ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։